Որպեսի աշխատը, Արցախը չտերվի մուրքի, և մենք ասում են, մարդ, որը պարտվել է, մարդ, որը գաղթի ինպես նորագրես, մարդ, որը չտերվել է ադրբեջան վերան, իրավում չունի, իրավում չունի ղեկավարել մեր երկիրը, հնարավորություններ կբացվեն, ինքը ղեկավարում է Հայաստանի Հանրապետության Այս վիճակին հասցնող մարդու, ով ժողովրդի սթաքուն ստորագրեց այդ բավարարական ակտը, դրանից ազատվելն է։